Ուրախ ժամանց ՍՊ-ն, Public AM-ը և Fresh Events ընկերությունը ներկայացնում են։ Հունիսի 23-ին ժամը 19:00-ին սիրով հրավիրում ենք բոլորին հաղթանակ զբոսայգի վայելելու ամենազվարճալի և ցանկալի համերգային ծրագիրը։ Ձեզ համար ելույթ կունենան փոքրիկ աստղերն իրենց անզուգական կատարումներով։ Սպասվում է հանդիպում պատվավոր հյուրերի հետ, որոնց շարքում կլինի նաև Միս Հայաստան 2000-ը, Իրինա Թովմասյանը, տոնական երեկոն կվարի սիրված հեռուստահաղորդավարուհի Դինա Ակոպովնան։ Եվ այսպես հանդիպում ենք հունիսի 23-ին ժամը 19:00-ին հաղթանակ զբոսայգում։